Հայաստանի անվտանգությունը հայտնվել է լրջագույն սปառնալիքի առաջ, որովհետև երկրի կառավարումը ճգնաժամի մեջ է, կառավարման մոդելը հիմնված է լաչարության եւ հրահանգների վրա, այսպես է նկարագրում Հայաստանի կառավարման համակարգը Հայաստան Դաշնքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը։ Գերիների ճակատագիր սահմանային իրավիճակի հնարավոր զարգացումներ, անվտանգության ապահովման հնարավորություններ։ Սրանք են հիմնական թեմաները, որոնց վերաբերյալ քաղաքացիները հարցեր են ուղում երկրորդ նախագահին։ Վերջին մեկ օրում Ռոբերտ Քոչարյանը հանդիպել է մայրաքաղաքի 3 համայնքի ու Կոտայքի մարզի բնակիչների, նաև յուղատնտեսության ոլորտի ներկայացուցիչների հետ։ Որո՞նք է գիտի հստակ դու գերիները։ Վեց գումարած 200 կամ գուցե 300 ոչ ոք չգիտի թե ադրբեջանը քանի հայերի է պահում։ Պարզ է մի բան, նրանց ធីվը ավելանում է։ Ինչ կարող է անել Հայաստան ដաշինքը ղերիներին վերադարձնելու համար։ ដաշինքի առաջնորդ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանից հետա կրկրվում են Երևանի կենտրոն Նորք-Մարաշ արաբգիր համայնքների բնակիչները։ Սա այն հարցն է, որ որևէ անդիմադիր ուշ, որևէ ինչոր այլ ճանապարով փորձի այս հարցի քարխավորո մտալ։ Սա պետական ֆունկցիա է։ Ռոբերտ Քոչայանը ցավով ընդգծում է՝ ամենաշատը, որ կարող է անել, որպես անդիմադիր անձնական կապերով խնդրի մասին միջազգային գործընկերներին տեղյակ պահելն է։ Մենք կարող ենք միայն մեր անձնական կապերով փորձել Ռուսաստանում հորդորել, ինչ որ տեղ հասցնել, որ պետք է ինչ որ բան անել եւ ինչ որ մեզանից կախված այդ տեսանկյունից անում ենք։ Բայց կրկնեմ, սա մաքուր պետական ֆունկցիա է։ Իսկ պետության կառավարումը ստանձնած թիմը, ինչպես բոլոր հարցերում, գերիներին վերադարձնելու գործընթացն էլ է տապալել, բայց մեղքը բարդում է ընդդիմության վրա։ Գերեվարվացների ցնողերին էլ դրամադրելով նրանց դեմ։ Հիմա որևէ քայլ, որևէ ընդդիմադիր ուժ ու դաշինք ու սոցակցություն փորձի անել, մեղադրելով են, ասելով են, խանգարում եք նույնիսկ դուք գիտեք որ հารազատների Փորձում են հարազատների իներիներին ասել որ այն դիմությունը Բագրատունի վարոր բան ծույց էր անում դամեսխանգարում է երիներով զբաղվել փորձում են մարդկանց ցողեց սրել այ այդ դիմադիր դաշտի դեմ ᱥը սա փաստ է մենք գիտենք verչը միջև մեզ նաև այդ այդ մարդկանց այդ ընտանիքներից նաև մեզ էին հասցնում նմանքալ Հիմա այդ հնարավակները չկան բան չկան քիչ է զբաղում զբաղվեք ֆրազգային հարց է Գյուղատնտեսների հետ հանդիպմանն էլ են շրջանցել Գերիների թեման։ Ռոբերտ Քոչարյանը կարծում է՝ Ադրբեջանը Գերիներին պահում է Հայաստանից ինչ-որ բան փոկելու համար։ Կամ ճիշտ պահի այս իշխանություններին, ճոժես տանելու։ Սա փաստորեն գործիք են դարրել աշխարհաքաղաքական կամ տավալդի պոպուլարիզմից հետո որոշակ հեռացի զիջումների կամ այս իշխանության այսպես پاسեր տալու համար ճնշումները հայաստանի իշխանության վրա շարունակվում են որևէ միջազգային պահանջ չկա եւ աբսուրդ է ընդհանրապես հայաստան-ադրբեջան սահմանագծում սահմանազատումը չի կարող միջազգային պահանջ լինել Դրանում ամենաշատը Բաքուն է շահագրգռված։ Քանի դեռ Ալիևը կարողանում է ճնշման տակ պահել Փաշինյանի իշխանությունը, փորձելու է ավելին ողել Հայաստանից։ Երկրորդ նախագահ Հայաստան-Դաշնքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը բարենպաստ չի համարում նման պայմաններում անգամ սահմանագծման գործընթացը սկսելը՝ Թույլ է Հայաստանի իշխանությունը։ Իսա ոնց որ եթե մեկի հետ ինչ որ բարդքու պահանջի ինչ որ հարցերը լինում, մեկը the livid թولاتած վիճակում, մյուսը զզ բան վիճակում, երբեք արթար լույսում չլինա։ Միշտ լույսումը լինում է i վնաս թولاتած վիճակի մարթու սեսա ուղակի կյանքի օրինք է։ Դրա համար այս պայմաններում, այս ֆիճնշումների տակ գնալ նման կարգի կարևոր փաստաթղթերի ստորագրման, նույնիսկ եթե գործընթացը սկսեմ, այդ գործընթացը չպետք է ավարտես այնքան ժամանակ, մինչև դու voting չկանես եւ լերժեկ բանակցող կողմ չանդիսանաց չան այսօր մենք լերժեկ բանակցող կողմ չենք Ես որ մենք մի կողմ ենք որը ամբողջ հույսը դրել է ռուսաստանի վրա։ Դաշնակցի վրա են հույս դրել, բայց հենց հարմար է լինում, հենց ռուսաստանի դրպանն են գցում բոլոր մեղքերը։ Վտանգավոր միտում է, նկատում է Քոչարյանը, չի զարմանում։ Փաշինյանի իշխանությունը, ᱥեփական անկարողությունը այլոց վզին փաթատելու վարպետ է։ Կոտայքի մարզի բնակիչների ու Հայաստան դաշինքի ակտիվի հետ հանդիպմանը նկատում է Ռոբերտ Քոչարյանը։ Եթե հարց չի լուծվում, վերջի ինքնագիտակցության մեջ գալես ասմա դե դե դուրեմ ռուսաստանը չի ուզում էլ է սկսում է դավադրության ինչ որ մի տեսություն աշխատել բայց մեղքը քո մեջ է խնդրը դու ես բայց ուրիշի գրպան կցելը դա դա էս իշխանության վարպետությունն է չէ ամեն ինչի ուրիշի գրպան կցելը պատերազմը պարտվեցին նախկիների գրպանն են կցում են մյուսի գրպանն է ի համ ռուսի գրպանն են կցելու ԱստՓաշինյանի հապկնել մեղավոր է, որ ադրբեջանցիները ոչ միայն հայաստանի տարածքում են, ինչու է դանդաղում այդ կազմակերպությունը։ Ռոբերտ Քոչարյանը շատ პარզբացատրություն ունի սրան։ Հապկից ո՞ր երկրի հետ է հայաստանի վերջին 3 տարվա իշխանությունը հարաբերություններ պահպանել։ Մի վիճակ է ստեղծվել, որ հապկի բոլոր երկրները ադրբեջանի հետ ունեն ավելի լավ հարաբերություններ, քան հայաստանի հետ, բացառությամբ Ռուսաստանի մյուս բոլոր երկրները կրկնում են ունեն եւ ավելի խորը տնտեսական կապեր եւ ավելի լավ ազնական հարաբերություններ կարգավորների միջեվ սա փաստ է այդպես չի եղել վերջի 3 տարուց անցկում վիճակը այդպիսինն է հիմա դուք ո՞նց եք սпасում հապկից գտրուկ արձագանք երբ այդպիսի վիճակը ձևավորվեց իսկապես է սա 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 հեուսը ونکو ընկերների հետ սաղի հետ քո թիմակիցների հետ ընկերների հետ հարաբերությունները փճացնես հենց որ դու ներնես հնգում ասում ես եկեք ինձ բայեք եկեք ինձ բայեք եկեք եկեք ինձ օգնեք Քոչայանը չի կարծում որ ռուսաստանը կարող է ազդել հապկի վրա մեծ է հայաստանի հապկին հասցված վնասը Համոզված չեմ որ ռուսաստանը մենակ sense ինքը իր ցանկությամբ կարող է ամբողջ հապկի երկրներին պարտադրի այլ այս կամ այն կարելի անելու համար։ Մենք այնտեղ դաշնակից գրեթե չունենք, բացի Ռուսաստանից։ Հիմա սա մեկ հարցը դրա համար, կառաչարքեի հապկի հետ կապված բացի հայտարություններից այլ հույսեր ողջի այս վիճակում չփայել։ Սա չի նշանակում, որ այդ կազմակերպությունը լավը չի կամ պետք չի այդ աշխատել։ Սա նշանակում է այն վնասը, որը հասցրել են հապկին այն ժամանակ նույնիս Խաչատուրովին հապտի գողխոր քարտուղարին դատի տալով։ Այդ վնասը պետք է վերակառնենք, մեր հարաբերությունները պետք է պետք է ուղացի ճիշ ձևով կարգավորենք այդ գազմատերբության հետ։ Անհուսալի է Հայաստանի անվտանգությունը, բայց Ռոբերտ Քոչարյանը նկատում է, ավելի ճիշտ վիճակում է երկրի կառավարումը, ճկնաժամ է, է կառավարման համակարգում։ Հնարավոր չէ հավատալ վիճակագրությանը մի երկրում, որտեղ առաջի դեմքը օրը մի քանի անգամ ստում է։ Եվ ստելուց հետո 5 դրոպեից հետո բռնում է այդ ստիվը, որը այտոս մի ով ես բ ու այդ ամենը փոխանցվում է ամբողջ համակրթի վրա դու չես կարող վստահել որևէ պետական វិճակագրական տվյալների եթե առաջի դեմք այդպիսինն է նայես դու տեսնում ես կառավարման մոդելը հարահանգներով ցած լաչարությամբ մարդկանց ինչ որ բաներ ապարտադրելով սա կառավարման ձև չի առաջինը որ պետք է անի հաջորդ իշխանությունը երկրին հասցված վնասի չափը գնահատելն է чиստ քալեր ձեռնարկելու համար պետք է գնահատես վիճակ, այսպես ասենք, դիаგნոզը Թերեզակա Դայերջան անիգանդիլյան հայլուր